իր հետ բերում է ինչպես հաճելի զգացողություններ, այնպես էլ տհաճ անհարմարություններ։ Միջինից բարձր տարիքի մարդկանց մի մասին ձյան գալն ընդհանրապես չի ուրախացրել։ Չէ, իսկ ցրտահարություններ եթե մեն ունեցել է կամ կոտրվածների առիթ դացել է։ Չէ, ես չեմ ունեցել անձամբ։ Ջրերը սարել են։ Ջրերը դե սեփական տունա լինում է, մեր մոտ սեփական տունա լինում է, որ սարում է։ Ի տարբերություն մեծահասակների ձյունը ուրախացրել է երիտասարդներին։ Խաղացել եք, քիչ թե պատրաստվում եք արդեն։ Չէ, պատրաստվում ենք։ Դա մեկ-մեկ եթե սենց լավ գալսա, խաղում եմ։ Իսկ սոտ տվել ես, հեջնկել ես, վնասված կստացել ես։ Դե այսօր հանգած կամ։ Դե իմ համար ավելի լավ է, էլի որ մաքսիմում փողոցը։ Քաղաքապետարանից հավաստիացնում են, որ աղցանող և մաքրող մեքենաները ձյան տեղումների սկսվելուն պես իրականացնում են աշխատանքներ, սակայն այսօր նույնիսկ կենտրոնական փողոցների մայթերը մաքրվել են կեսօրից հետո։ Մեր համակարգացիները նշում են, որ սառած ու կենտրոնից դուրս չմաքրված անանցանելի մայթերը հաճախ վնասվածքների պատճառ են դառնում։ Դե հա, բացապես որ չեն մաքրում, դա լավ չի, սառում են, մարդիկ սոտ են տալի։ Ավելի լավ կներ, որ մարդիկ մաքրեին, աղցանեին, պետք է բոլորը իր տան առջև, հայատներում, բակերում, փողոցներում մաքրեն, համ ավտովթարներ քիչ կլինի, համ մարդիկ քիչ կգնեն, դա իհարկե խաղալու համար լավ է, բայց հետևանքները լավ չի լինում։ Ամենուր դժվարությամբ գալիս են գործի դնում են։ Առավոտյան ինչքան մաքրում էին, լավ էր, բայց հետո այդ աշխատանքները կիսատ են մնում, ձյունը սառում է և մարդիկ սահում են, ես կողում եմ, որ մաքրեն։ Ճանապարհներից չեք դժգոհում, մաքրել են, նորմալ է։ Ձեռը նորմալ։ Հայաստանի հիդրոթերևութաբանության կենտրոնի պետ Զարույի Պետրոսյանի փոխանցմամբ մինչև փետրվարի 12-ը սպասվում է տեղումներ։ Երեկոյան ժամերից դարձա սպասվում է թույլ տեղումներ, բայց կլինեն թույլ տեղումները եւ առաջիկա գիշերը մինչեւ վաղա կեսօրին, այնուհետեւ ավելի առատ ջուն։ Ձյան ծածկույթի բարձրությունը կբարձրանա հանրապետությունում համապատասխանաբար եւս 15-20 սանտիմետրով։ Օդի ջերմաստիճանը կնվազի փետրվարի 12-ից հետո, երբ կլինի անամպ երկինք։ Ջերմաստիճանը այդ օրերին մայրաքաղաքում հովտային շրջաններում սպասվում է 10-12 աստիճան ցրտի սահմաններում, լեռնային շրջաններում գիշերային նվազագույն ջերմաստիճանի մասին է խոսքը, լեռնային շրջաններում նվազագույն ջերմաստիճանը կհասնի 20-25 աստիճան ցրտի։ Ցերեկային ջերմաստիճանները կլինեն հովտային շրջաններում 1-2 աստիճան, 0-2 աստիճան, իսկ ցուրտ, իսկ լեռնային շրջաններում կլինի մինչև 5-6 աստիճան ցուրտ։ Զարույի Պետրոսյանի խոսքերով այսօր գիշերը ջերմաստիճանը կրկնակի բարձրացել է 3-վա համեմատ։ Երեկվանից դիտվեց միջերկրածովյան ցիկլոնի ելքանրապետության տարածք, որը համեմատաբար պայմանավորեց ջերմաստիճանի բարձրացում։ Եթե 2 օր առաջ մայրաքաղաքում գրանցվում էր, նախորդ գիշերը գրանցվել է -14 աստիճան, այս գիշեր նվազագույն ջերմաստիճանը եղել է -6 աստիճան։ Չնայած առատ տեղումների, շտաբ բուժօգնություն Փակբաժնետիրական ընկերության տնօրեն Թագուհի Ստեփանյանը նշում է, որ հունվար ամսվա համեմատ նվազել են կանչերի թիվը։ Շտաբ օգնության կանչերի մի որոշ քանակ դա տրավմաներն է, եւ փողոցում ընկած ուղակի սալ ջարդված միանգամայն չեն կարող ասել, որտեւ դա պարզվում է արդեն հիվանդանոց տեղափոխելիս։ Հունվար ամսին ունեցել ենք 78 դեպք փողոցից կանչ սպասարկող, այդ մեր մեքենան սպասարկել է 78 հոգու, որից 74-ն են տեղափոխվել հիվանդանոց ախտորոշման համար։ Չեն եղել սրտահարության դեպքեր, սակայն եղել են կանչեր փողոցից։